սիրելի հայրենակիցներ, սիրելի բաժանորդներ, այստեղ մենք պատրաստել ենք կանաչ բոլորով աղցան և ձևավորել ենք տորտի տեսքով, չափազանց հեշտ պարզ տարբերակներով։ Կցանկանամ, որպեսզի մանրամասնենք, թե ինչպես է պատրաստվել այն։ Այն ինչ պարունակվում է մեջը, արդեն դուք շատ լավ կտեսնեք տեսանյութում, իսկ կանակը կտեղադրեմ ներքևում, թե որից ինչքան է պետք գցել, բայց ցանկացած աղցանի մեջ կարող եք փոփոխություններ մտցնել, այնպես որ կանոն չէ։ Այսպիսով դիտենք տեսանյութը և անցնենք պատրաստման գործընթացին պարզապես երաժշտության ներքո, իսկ հետո դուք կպատրաստեք ինքներդ այս պարզ հիանալի տարբերակով, որովհետև կանաչ բոլորով աղցանը, կամ ինչպես ռուսերեն է ասվում, մենք ավելի շատ ռուսերեն շատ բառեր օգտագործում ենք, քան հայերեն՝ ստալիչնի սալատ։ Այսպիսով դիտենք տեսանյութը, թե ինչպես ենք պատրաստել այն, իսկ դուք էլ, եթե կհավանեք, դրեք լայք և պատրաստեք մեզ հետ միասին։ Մնացած տեսանյութը շարունակեք դիտել հաճելի հանգստացնող երաժշտության ներքո։
Սիրելիներ, այս կանը ինչ կցանկանայի ներկայացնել ձեզ։ Եթե այս պատրաստման գործընթացը ձեզ դուր եկավ, դուք էլ կիսվեք ուրիշների հետ, ովքեր բաժանորդակրված չեն մեր ալիքում, չմոռանաք բաժանորդակրվել, ինչպես նաև սեղմեք զանգակի կոճակը, որպիսի նմանատիպ օգտակար հետաքրքիր որևէ տեսանյութ պատճ թողնեք։ Եղեք առողջ և միշտ սնվեք առողջ, հետևելով առողջ սննդակարգին։